Al die goos. Maar dit het net nie gesal nie. Գալիցեն շատ։ Спасибо вам за всё. Спасибо. Սուճտեսա։ Մեկ որքա։ Կապետերին բաստով, Արուշ Արուշանյան է, ունտան, ձեր թիմակիցների է։ Ունտան, որ թուտուր, ու պտի տաս, որ թուտուր մեկ էլ քո իշխանությանը, տուր թող Արուշանյանի բաստով, ունտան, կես տուր։ Thank you.